իսկական հայը ամեն մի արձանի մեկ պատասխան, ինչպես հոստացել էի առաջին հայի մասին այս ֆիլմը. Սա մեր տղաներից մեկի կենսագրությունն է կապված մեծագույն հայի հետ, որը ինքներդ ինձ թվում է կհասկանաք ում մասին է խոսքը. Դպրոցում շատ, քանի որ սա բոլորիդ հետաքրքիր չի, դպրոցում մրամնի ընդարձակվել է, երբ որ ուսուցչին դասերից հետո մոտեցա, հարցրեցի, որ դա այդպես չէ, ինչն է իրականում տեղի ունենում մարմնի ատոմների կամ ընդհանրապես նյութի հետ, որ ընդարձակում է. Սա պարզ հարց չէ, օրինակ, եթե դուք փորձեք, սա թողնենք մի կողմ, գտնել, թե ինչու է երկրագունդը պտտվում իր առանցքի շուրջը, երբեք չեք գտնի. Միայն կգտնեք, որ երկրագունդը պտտվում է իր առանցքի շուրջը, լուսինը պտտվում է երկրագնդի շուրջը. Դա նույնը տեսնում է նաև շունը, բայց շունը լեզու չունի, չի խոսում, իսկ մարդը միայն արձագանքում է նա, ինչ տեսնում է, և սա գիտության հետ ընդհանրապես կապ չունի. Եթե գիտությունը մինչ օրս չի ապացուցում, թե ինչու է երկրագունդը պտտվում իր առանցքի շուրջը կամ արեգակի շուրջը, ապա դա գիտություն չէ, դա միայն տեսածը գրանցելը, ուրիշ ոչինչ։ Գիտության մեծագույն հարցերից մեկն է նաև ինչու է թռչունը կամ ինքնաթիռը, ուղաթիռը թռչում, երբ որ նրանց տեսակարար կշիռը ավելի մեծ է, քան օդին է։ Գիտենք ջրում ինչ է տեղի ունենում, դրա համար ջրում դա բնական երևույթ է, իսկ օդում ինչու են նրանք թռչում։ Սա նույնպես մեծագույն գիտության հարց է, որի պատասխանը չունեն։ Եվ ուսուցիչ կարդում էր Նյուտոնի գրավիտացիոն օրենքը, հաջորդ դասը պատմության դաս էր, անմիջապես վերցրեցի երկու մարմնի փոխարեն երեք մարմին և տեսա, որ այստեղ սխալ կա, այս մասին կխոսենք հիմա, քանի որ ինձ գրել է նաև մի անձնավորություն, որը ցանկանում է ավելի մանրամասն իմանալ այդ օրենքի սխալի մասին։ Լույսի արագությունը նույնպես այստեղ ես ուսուցչին մոտեցա և ասացի, որ սա սխալ է, այդպիսի արագություն ընդհանրապես տեզերքում հնարավոր չէ լինի, դա սարսափելի մեծ արագություն է, և այդ ժամանակներում արդեն ես հաշվել էի, որ երբ է գալակտիկան մահանում և երբ է ծնվում աստղը կամ մացերյան։ Եվ նաև սև անցքերի մասին, ինչպես է ռուսերն են ասում, սվերխմասիվն է չարնեա ձյուրը, սվերխմասիվն է չարնեա ձյուրը, այդպիսի հասկացողություն ընդհանրապես չկա, և բազմաթիվ հարցեր, որոնք կապված են տեզերքի հետ, բայց քանի որ խոսում ենք մեծագույն մարդու մասին, կխոսենք այդ մասին։ Միայն այստեղ նաև, որը նաև ներկայացվել է այդ մեծագույն մարդուն, գրավիտացիոն օրենքի խախտումը, որտեղ է տեղի ունեցել խախտումը, ինչ է խախտումը և որտեղ են մեզ խափում։ Ինչպես գիտության մեջ, այնպես էլ ամբողջ կյանքում մեզ խափում են, դրա համար պետք է հասկանալ այն պահը, որտեղ են մեզ խափում, ինչու են խափում, և ամենակարևորը, ով է խափում, ով է պատվիրատում։ Այժմ գրավիտացիոն օրենքի մասին, այստեղ մենք երկու մարմնի փոխարեն կվերցնենք երեք մարմին, այս մարմնի մասան նշանակենք N տառով, առաջին մարմինը ունի մասա 100 միավոր, երկրորդը ունի 1 միավոր, և նրանց միջև եղած հեռավորությունը 110 միավոր է, այս ամբողջը 110 է, և մենք պետք է գտնենք այն կետը, որտեղ գտնվում է N մարմինը, որպիսի M մարմինը և փոքր M մարմինը, այս երկու մարմինը ձգեն հավասարապես, այսինքն Նյուտոնի օրենքի F1-ը պետք է հավասար լինի F2-ին,
Եվ գտնենք այն հեռավորությունը, եւ բնականաբար այդ հեռավորությունը գտնելու համար նա մեզ հուշում է, որ եթե այսպես է, ապա այս մարմինը պետք է մոտ գտնվի այս մարմնին, եւ նրանց մասաների հարաբերությունը 100 է, այսինքն այս հեռավորությունը նաեւ պետք է այնպես լինի, որ այս մարմինը շատ մոտ պետք է կանգնած լինի այս մարմնին։ Այժմ դիտարկենք, որպեսզի հասկանաք։ Մենք ունենք, ձեր իմացած ձևով է գրված, որպեսզի հասկանալի լինի։ Առաջին մարմնի մասան 100 միավոր, երկրորդի մասան 1 միավոր։ Այստեղ չեմ նշել այդ կենտրոնական մարմնի մասան, քանի որ դա մեզ հարկավոր չէ։ Նրանց միջև հեռավորությունը 110 միավոր, մենք պետք է գտնենք, որ ունենք նաև, որ F1-ը հավասար է F2-ին, մենք պետք է գտնենք X-ը և Y-ը, այս հեռավորությունները, կամ ավելի ճիշտ կլիներ մեկը նշանակել, մյուսը կլինի հեռից անած X կամ Y-ը, դա չի կարևորը։ Եվ ունենք Նյուտոնի ձգողականության իբր օրենքը։ Հենց առաջին պահից ինձ գրավիտացիոն հաստատունը կասկածելի է թվացել, եւ դա ընդհանրապես չեն էլ հաշվել, քանի որ այդպիսի բան չկա։ Երկրորդը R-քառակուսին, R-քառակուսին թե դա որտեղից է վերցրել, դա ունեն ֆիլմեր, այնտեղ խոսում է այս մասին, բայց F-ը եթե M-ի հետ համարժեք է, ապա R քառակուսին այստեղ այս բանաձևը խեղաթյուրում է։ Քննարկենք, մեզ պետք է F1-ը հավասար է F2-ի, գրենք առաջին մարմնի համար, որը հավասար է առաջին զույգի համար և երկրորդ զույգի համար։ Այստեղ G-ը կկրճատվեն, N-ը կկրճատվի, կմնա M-ը բաժանած X քառակուսու, հավասար է M-ը փոքր M-ը բաժանած Y քառակուսու։ Քանի որ մենք գիտենք այս երկուսի հարաբերությունը 100-ը 1-ի է, նաև այստեղ կստանանք, որ X քառակուսին բաժանած Y քառակուսու։ Ունենալով այսքանը, քառակուսի արմատ բարձրացնենք, կտեսնենք, որ X-ը բաժանած Y-ի հավասար է 10-ի։ Նաև մենք ունենք հաջորդը, որ X պլյուս Y-ը հավասար է 110-ի, հավասար է R-ի, հավասար է 110-ի։ Այժմ այս երկու հավասարումներից գտնենք X-ը և Y-ը, Y-ը հավասար կլինի, X պլյուս Y-ը հավասար է 110-ի, X-ի փոխարեն տեղադրենք 10-ը Y, քանի որ X-ը հավասար է 10-ը Y-ի, եթե Y-ը բերում ենք այստեղ, Y-ը կլինի 10 միավոր, X-ը կլինի 100 միավոր։ Հենց այստեղ արդեն ուշադրություն դարձրեք։ Մարմինների մասաների հարաբերությունը 100 է, 100 անգամ է, իսկ հեռավորությունների հարաբերությունը 10 միավոր է։ Հասկանալի է, որտեղ է կեղծիկը, հենց այստեղ է կեղծիկը։ Եթե Սովետական Միության, որոնք կոսմոս են, տեզերք են թռել հազարավոր անգամ, կամ Ամերիկայի, կամ այլնի բոլոր բանաձևերը նայեք, Նյուտոնյան ոչ մի օրենքով տեզերք չեն թռչում։ Եվ դուրս է գալիս, որ այս մարմինը ավելի մոտ է գտնվում այս մարմնին ըստ այդ հարաբերության, եւ այս փոքր մարմինը ավելի ուժեղ ձգողականություն ունի, քան մեծ մարմինը, որքան մարմինը մեծ է, այնքան փոքր է ձգում։ Չգիտեմ, հասկացաք թե չէ։ Եթե նրանց մարմինների մասաների հարաբերությունը 100 է, ապա պետք է հեռավորությունները նույնպես X-ը բաժանած Y-ի լիներ 100, բայց 10 անգամ է։ Այսինքն այս մարմինը, որը պետք է գտնվեր, այս մարմինը, որը պետք է գտնվեր այստեղ, նա տեղափոխվում է այստեղ, և այստեղ ցույց է տրվում, որ ուժերը հավասար են։ Եթե վերցնենք բազմաթիվ մարմիններ, ապա դա կլինի խեղաթյուրություն։ Նույնը կարող եք ստուգել նաև իրական
Կեպլերի բանաձևով կտեսնեք, որ ամեն ինչ ստացվում է իր տեղը։ Ես սա նույնպես ունեմ ֆիլմ ռուսերեն կարծեմ, որ Լուսինը եւ Երկիրը պետք է ձգեն արաբանյակին հավասարապես, եւ այդ արաբանյակը պետք է ունենա մեկ արագություն, եւ հենց այդ մեկ արագությունը միայն Կեպլերի միջոցով է ստացվում։ Նյուտոնի միջոցով մենք ստանում ենք երկու կեղծ արագություններ, բայց պետք է ստանայինք մեկ արագություն։ Եվ այս բանաձևը եւ ամեն ինչ դպրոցը ավարտելուց հետո փորձում էի այս գծով գնալ։ Եվ տատացուս ունենալով մեծ հնարավորություններ Հայաստանի կառավարության եւ այլ շրջաններում, կապնվեց Վիկտոր Ամբարձումյանի հետ եւ մենք գնացել ենք, հայրս, մայրս, ես տատացուս գնացել ենք Վիկտոր Համբարձումյանի հետ հանդիպման։ Այդտեղ նա հարցեր տվեց, ես ասեցի միանգամից պատրաստված ասեմ, որ հարցերը ինչպես։ Նաև Նյուտոնի այս հարցի մասին ասեց, բայց չես կարող հաղթել, ճիշտ է։ Իր թե ինչու գալակտիկաների կենտրոնում առաջանում են աստղեր, բացադրեցի ինչու պետք է առաջանան, նրա մազերը եւ հոնքերի մազերը եւ շրթունքները սկսեցին դողալ։ Ասի, ինչ է, ձեզ դուր չեկավ։ Եվ երկար զրուցելուց հետո վերջապես նա բորբոքվեց եւ ասաց՝ դուրս արի։ Ես ասացի՝ ինչ, հիմա էլ ինձից եք ուզում կողանակ եւ Երևակ ամենամեծ հայ աշխարհում, դուրս։ Եվ ես դուրս եկա, նա հորս ասաց՝ դուք մնացեք։ Մայրս ու տատացուս դուրս եկան, հետո հայրս եկավ, երկուսին էլ ներս տարավ, Համբարձումյանը տատացուիս ասել էր՝ դուք գնացեք ձեր ձևով նրան, ինչպես պետք է պատժեք եւ հենց իմիկվանից, ես այս երկուսի հետ խոսալու բան ունեմ։ Եվ մոտ 20-25 րոպե մեր հանդիպումը ընդամենը տևացել էր մի ժամ 12 րոպե իմ և իր հանդիպումը, որից հետո մի 20-25 րոպե հորնոմորս հետ խոսալուց հետո մենք վերադարձանք կռվելով, վիճելով, որ այս սրիկան գողանալու է նաև իմ դյուտերը։ Եվ ես պատրաստել էի 132 էջանոց, ռուսերեն լավ չիմանալով, բառարանելով, թարգմանելով այն բոլոր գյուտերը, տեզերքի գաղտնիքը և այլն, որպեսի ներկայացնեի Գարբաչովին։ Իմանալով հանդերձ, որ աշխարհը ամբողջը կեղծ է, որը 14 տարեկանից գիտեի, նաև իմանալով, որ նրանք լրտեսներ են, բայց ցանկանում է Անգլիային պատժելու համար ստեղծել ինչ-որ հզոր մի բան։ Եվ անընդհատ պատրաստում էի դա, և կասկածելի ձևով մայրս անընդհատ հոնքերը գիտած նայում էր, և որ ես զբաղված էի լինում դրանով իմ գրասենյակում նստած։ Անցավ տարիներ, և ես, երբ որ մեր այգում խորոված էինք անում, հայրս մորս կանչեց, որ բիբարը, պամիդոր և այլն բեր, քանի կրակը ուժեղ է։ Մայրս տարավ, մայրս վերադառնում էր, ես գնացի եւ այդ թղթերը բոլորը գցեցի կրակի մեջ, հերս նայեց եւ արագ-արագ գնաց։ Մի քիչ հետո մայրս եկավ անմիջապես, ասեց՝ սրանք են թղթերն են, ասի՝ հա, պետք չի նաեւ այդ սրիկային տալ, նա էլ է անգլիական լրտես եւ ես չեմ ցանկանա, որ սա բացի հայերից որևէ մեկը իմանա։ Եվ երեկոյան մենք երեքով զրուցում էինք, նրանք պատմեցին, որ Վիկտոր Համբարձումյանը ասել է, այս տղան իրոք ունի այն հնարավորությունները, որ միանգամից 11-ից 13 Նոբելյան մրցանակների դափնեկիր կարող է լինել։ Այդ հնարավորությունը ունեցել եմ ես, ունեցել են նաև բազմաթիվ հայեր, բայց ես միայն թեորիայի վրա հիմնված գյուտերն եմ առաջ քաշել, մնացածը թողել եմ գաղտնի։
քանի որ մեր ազգին փոքրացնելով ես չեմ ցանկանա որ հայի ուղեղը օգտագործեն ինչպես հազարամյակներ են օգտագործել եւ այսօր մենք ամենախղճուկ վիճակում ենք այս մի փոքրիկ հողակտորի վրա խնդրում եմ ձեզ երիտասարդին այնպես արեք որ այլ ճյուղով գնա մոռանա այս ամենի մասին կամ չբարձրաձայնի երբեք այս ամենի մասին դա իմ կողմից ամբողջ հայ աստվածների անունից հրաման է ոչ թե խնդրանք մեկանի դա իսկ մայրս ասել էր իսկ Սերգեյ Մերգելյանը ասել էր այդ սրիկան նույնպես ձեր սրիկայի նման փորձում է առաջ ընկնել օգնել աշխարհին վնաս է տալու մեզ հայերիս Վիկտոր Համբարձումյանի ասացից հետևություն որ Ալեխանյան եղբայրները, Միկոյանը եւ մի շարք, որոնց դուք լավ չգիտեք անուններ, եթե այսօր ես շեշտեմ, դրանք բոլորը ծառայել են համաշխարային մարդկությանը, որը համաշխարային մարդկությանը ընդհանրապես չել ծառայել, ծառայել է Անգլիային իր նպատակների համար, եւ դրա համար նա արգելեց, որ նույնպես այս ամենը հրատարակվի եւ անգլիացի գողանան նաեւ այս մեծ համաշխարային գյուտերը նա ասեց երիտասարդի ասել է հորնումորս երիտասարդի գործերում կամ ոչ միայն մեծ թեորիաներ կա նաեւ պրակտիկ հզոր զենքեր ստեղծելու գաղափարներ դրա համար մեկ թողնի որ նա այդ ամենը կատարի Եվ հաջորդ օրը օրս ասացի ես գամ հետը ասեց ոչ ես մենակ պետք է հանդիպեմ քանի որ ինքը ասել է մենակ գնացել էր հանդիպել Համբարձումյանին Համբարձումյանը սեղմել էր ձեռքը ասել էր թող այդպես էլ մնա թող այդ գաղտնիքը այդպես էլ մնա թող գրանցի փոխանցի այլ հայերի որոնք դա երբեք օտարներին չեն տա միայն չընկնի սրիկաների ձեռքը կամ իր հետ տանի գերեզման ինչպես շատ հայեր դա արեցին ասեց ինչպես գիտության մեջ նաև այդ տեսեք տնտեսության մեջ Քոչինյանը Անտոն Քոչինյանը մեծ մարդ էր քանի որ երբ ռուսները գալիս էին նա խռերն էր ցույց տալիս Իս Դեմիրճյանը տարեց զոդի հանքերը ցույց տվեց եւ մարդկային հզոր ուժերը եւ ընդերքի հարստությունը դա մեր հայերինն է բայց հայերը ծառայում են մի մեծ երկրի որը երկիրը չէ որը խժռում է ամեն ինչ կոկորդիլոսի նման ահա այն մեծ մարդը որի մասին Ժամանակին բոլորը տել իմացել եք, որ միայն ինքն է եւ մյուսներին չի թողնում աճեն։ Ոչ թե մյուսներին չի թողել աճեն, մյուսներին թողել է, որպեսզի այդ ամենը կամ մահանա նրանց հետ, կամ լինի միայն հայերի սեփականությունը։ Այս մարդու առեղծվածը այդպիսին է, եւ այս մարդու ասասները Եթե ցանկացած հայ կարողանա հասկանա թե ինչ է իրականում նա ցանկացել ասել իր վերջի բառերը որը օգտագործել է օրս գնալու ժամանակ ասել է պատիվը ամենաբարձրն է իսկ այս ամենը եթե մենք տալիս ենք ուրիշի ինչպես դարերով են մեզ պատվազուր կարել նորից են անելու իսկ եթե նրանք չունեն ամենահզոր զենքերը այդքան էլ չեն կարող մեզ պատվազուր կանել թող մենք որոշենք այն ճակատագիրը որը որ աշխարհինն է ոչ թե նրան քանի որ մենք ենք կարողանում հասկանալ ամբողջը եւ ամբողջությամբ այսքան